կողական 118 ուսումնասիրել Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում տեղադրվող նստարանների որակը եւ համացանցում հնչեցված կարծիքները եւ ներկայացնել տեղեկատվություն։ Պարոն քաղաքապետ, ի կատարման ձեր հանձնարարականի 2025 թվականի Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում տեղադրված 75 հատ մետաղական կմախով տերրասային տախտակներով պատրաստված նստարանների վերաբերյալ զեկուցում է, որ արտադրողի կողմից տրվել է տեղեկանք տախտակների մշակման փուլերի վերաբերյալ։ Սակայն տեղում ուսումնասիրության արդյունքում պարզ է դառնում, որ նստարանները և տեղադրումը չեն համապատասխանում նախագծին, իսկ տախտակի որակի վերաբերյալ տեղեկացնեմ, որ համատելով ավելի ցածր գնով ձեռք բերված նստարանների փայտի որակը, կարող ենք փաստել, որ այն չի համապատասխանում մեր կողմից պահանջված որակին և գնին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հետևաբար Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավարին համապատասխան միջոցներ ձեռնարկել, որպեսզի վերականգնել կամ փոխարինել, և այդ ենթադրաբար պատասխանատվությունը դրվում է մատակարարի վրա։ Պարոն Մխիթարյան։ Այո, պարոն Ավինյան, մատակարարը պարտավորություն է գրավոր տվել, որ 20-օրյա ժամկետում թերությունները վերացնի։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, ես ուղղակի պետք է խնդրեմ, որ նման դեպքերը չարձանագրվեն համացանցում, որովհետև դուք ունեք աշխատակիցներ բոլորդ, և ենթադրվում է պարոն Մխիթարյան, որ ինչ-որ աշխատակիցները իրենց գործը լավ չեն կատարել, թերացել են, և հետևապես համապատասխան կարգապահական ուժերի պետք է ենթարկվեն։ Սա ձեզանից առաջ է դեռևս սկսվել, ես գործընթացը ես հիշում եմ, այն ժամանակ արդեն մենք նկատել էինք, որ այդ աթոռների հետ կապված խնդիր ունենք, ես խնդրում եմ համապատասխան միջոցներ ձեռնարկել, և հարգելի գործընկերներ, նման գործելաոճը կարծում եմ անընդունելի է մեզ համար, այսինքն եթե Երևան քաղաքը ինչ-որ բանի համար վճարում է, եթե երևանցիները ինչ-որ բանի համար վճարում են, այդ վճարմանը պետք է համապատասխանաբար պատասխանատվությամբ վերաբերվել, և բոլոր են անձինք, ովքեր որ կամ ես չեմ ուզում, այսպես ասած, կանխավարկած ունենալ, որ այդտեղ ավելի, այսպես ասած, քրեական տարեր կա, բայց այնուամենայնիվ, նույնիսկ եթե դա անպատասխանատու վերաբերմունքեր ենց աշխատանքեր, մարդիկ չպտի մեզ հետ աշխատեն։